Պարոն Անանյան, դեռ սեպտեմբերի 7-ին Նիկոլ Փաշինյանը իր էջում հրապարակել էր այս գործընթացի մասին տեղեկատվություն և նշել, որ 9000 տնտեսվարողների գումարները վերադարձվելու, եթե կարճ ասեմ միտքը։ Դուք հիմա հնչեցնում եք բացարձակ այլ թիվ։ Ինչով է պայմանավորված այս տարբերությունը, սա առաջին հարց։ Երկրորդ, հիմա փաստացի դուք նաև ասում եք, որ 56 միլիարդից 6-ը, միջնացված թվեր եմ ասում, լուծարված կամ սնանք ճանաչված ընկերությունների գումարներ են։ Պետք է արձանագրել, որ փաստացի դրանք շատ քիչ հավանականությամբ կմտնեն տնտեսություն, այսինքն խոսքը գնում է 50 միլիարդի մասին լավագույն դեպքում։ Սա էլ դեռ պետք է ուսումնասիրեք, որի արդյունքում պարզ չի դեռ ինչքանն է իրականում վերադարձման ենթակա։ Եվ ուզում եմ սա մեկնաբանեք, թե ինչպես է այդ դեպքում կողմնորոշվել, և նաև ինձ հետաքրքրում է գործունեություն չծավալող ընկերությունները, որոնք ըստ էության ոչ լուծարված են, ոչ սնանք, բայց կարող է և գործունեություն չեն ծավալում, գործունեության դադարեցման մասին տեղեկատվություն են տվել։ Արդյոք այս 50 միլիարդի մեջ որքանն են այդպիսի տնտեսվարողներ, որոնց մասին ընդհանրապես չխոսեցիք, և ուզում եմ նաև մեկնաբանեք հետևյալ հանգամանքը, հաշվի առնելով, որ այո, ավելացված արժեքի հարկը որպես կրեդիտ ձևավորվում է գործունեության ծավալելու արդյունքում, որը ավելին է, քան դեպետը, որ նշանակում է շահութաբեր է տնտեսվարողը, կարող ենք արձանագրել, որ այդ տնտեսությունները փաստացի անհույս է, որ շահույթ կգեներացնեին կամ ավելի ավելացված արժեքի հարկի կրեդիտ կգեներացնեին այս պարագայում և կկարողանային բնականոն ձևով հաշվանցել իրենց հարկերը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Վարչապետի հայտարարության մեջ երևի թե թյուրըմբռնում կա, այն պահին, երբ որ մենք քննարկում էինք 56 միլիարդը, ընդհանրապես հին և նոր դեբետների գծով հարկ վճարողների քանակը 9072 էր այդ պահի դրությամբ, որից 2835-ը հին դեբետ, մնացածը նոր դեբետ։ Երևի թե այդքան մանրամասը վարչապետի գրառման մեջ չկա, դրա համար կարող էր ձեր մոտ այդպիսի բան առաջանար։ Երկրորդը, 50 միլիարդը միայն գործողներն են, ես իմ խոսքի մեջ ասեցի, հիմա կարող եմ տեղեկատվություն ասեմ, որ ձեր մոտ լինի, լուծարման գործընթացում գտնվողները 6 հարկ վճարողներ են 211 միլիոն, սնանկության արդեն ասեցի 181 հարկ վճարող 5.3 միլիարդ կամ 5.286 միլիոն, լուծարված 27 կազմակերպություն 183 միլիոն և հաշվառումից հանված 50 անաձեռնարկատեր 13 միլիոն։ Սրանք են թվերը, այսինքն այն 56-ից 50-ը գործողներին է բաժին ընկնում, մնացած 6 միլիարդը այս իմ թվարկվածներն են։ Եվ շատ լավ հարց տվեցիք, 50 միլիարդի մեջ կարող է նաև գործողների մոտ մենք գնանք, տեսնենք, օրինակ դա առաջացել է 7 տարի առաջ, ենթադրենք, կամ դրա չի հիմնավորվում, կամ կասկածելի է, կամ եւ այլն եւ այլն։ Մենք ամեն դեպքում տեսեք, հետո մենք էլի ենք գալու պարլամենտ, որովհետև երբ որ մենք մաքրենք այս 56 միլիարդը, տակը մնալու է մի գումար, որը նախ շահառուն չկա կամ չի հաստատվել, հնարավոր է 50 միլիարդի մեջ լինի նաև մի 5 միլիարդ, որը որ չի հաստատվել, ես սա հիպոթետիկ ուղղակի օրինակ եմ բերում։ Այդ ժամանակ մենք ինչ պետք անենք, պետք գանք ձեր մոտ, ձեր դատին ներկայացնենք մի օրինագիծ, որով որ դուք թույլ կտաք կառավարությանը այդ անհուսալի պարտավորությունները դուրս գրել։ Այսինքն մենք մաքրում ենք մեր նաև մեր պատմությունը, ինքը գործընթաց է, որը որ կանոնակարգման կարիք ունի։ Երևի թե այսքան արձագանք։ Պարոն Անանյան, լավ չի, որ չեք ընթերցում վարչապետի գրառումները, որովհետև խոսքը 56 միլիարդի և 9000 տնտեսվարողին վերադարձնելու մասին էր, հին ու նորի մասին խոսք չկա, և 56 միլիարդն էլ ակնհայտորեն վերաբերվում են 2800-ին, հետևաբար լավ կլինի, որ ճշտեք և ճիշտ տեղեկատվություն վարչապետը հրապարակի առնվազն։ Ինչ վերաբերվում է ուսումնասիրություններին, ես գտնում եմ, որ դուք այս ուսումնասիրությունները վաղուց կարող եք նախաձեռնել և իմանալ արդյոք վերադարձման ենթակա որքան մասը, և նաև և ժամանակի մեջ կհասցնեիք, կգայիք և հրատապության այս կարգով չէիք բերի, որովհետև այո, ակնհայտորեն ուսումնասիրելու եք և բացահայտ է, որ պարզվելու է, որ որոշ գումարներ վերադարձման ենթակա չեն, այսինքն այն հնչեցրած թվերը, որ այստեղ ասում եք, իրականությունը կարող է և չհամապատասխանեն, հետևաբար ոչինչ ձեզ չեր խանգարում ժամանակին սկսել այդ ուսումնասիրությունները, ստուգումները, որ կարողանայիք այսօր վերջնական և ամբողջական պատկեր ներկայացնել։ Շնորհակալ եմ։ Գինտ Անելյան, իմ և ձեր տարբերությունը նա է, որ դուք երևույթներին միայն քաղաքական գնահատական տալու առումով եք
հանդես գալիս ու դա ձեր երևի այսօրվա մասնագիտությունն է։ Ձեր նախորդ մասնագիտությունը, եթե մի քիչ ավելի տնտեսագետների պոլեմիկալներ, դուք երևի այդպես չէիք ասի, էլի, որ դուք լավ գիտեք, դուք գլխավոր աշխատակայեք աշխել ու աշխատել ու գիտեք, որ հիմա մեզ փաստաթղթային ստուգում դեռևս չիրականացնելով հնարավոր չի իմանալ, դե դրանց մեջ ինչքան նա հիմնավոր եւ ինչքանը չէ։ Եթե դուք ուզում եք, որ մենք գնայինք բոլորին ուսումնասիրենք, նոր գայինք պարլամենտ, կներեք, բայց դա նշանակում է, որ մենք ինչ-որ քայլեր կանեինք, որ կլներ հաջորդ տարիներին։ Մենք ուզում ենք ավելի արագ անենք այս պրոցեսը։ Այո, ուզում ենք ավելի արագ անենք, որտեղ տնտեսությունը զարգացնելու ավելի արագացման այդպիսի բաներ ունենք մենք, ծրագրեր ունենք։ Ինչ վերաբերում է ձեր ասածին, որ լավ չի, որ չեմ ընթերցում վարչապետի ասածը, դա ձեր տեսակետն է, ու եթե դուք գիտեք, որ ես չեմ ընթերցում, որտեղից գիտեք, ընթերցում եմ թե չէ։ Ես ձեզ ասում եմ, որ 9000 թիվը ինչին է վերաբերում։ Եթե ձեզ թվում է, որ ես սխալ տեղեկատվություն եմ տվել վարչապետին, սխալ գրառում եմ կատարել, համարեք, որ այդպես է, ես սխալ տեղեկատվություն եմ տվել վարչապետին, սխալ հարաբերակցել եմ։